King Culture Production-ը ներկայացնում է Armenian Golden Star Award-ը եւ ամենաշքեղ մրցանակաբաշխությունը։ Աշխարհի տարբեր անկյուններից Los Angeles-ը կժամանեն ճանաչված եւ սիրված երգիչ երգչուհիներ, արվեստագետներ, սպորտի ներկայացուցիչներ եւ այսպես հոկտեմբերի 30-ին երեկոյան ժամը 8-ին Alex America Strahum տարվա լավագույն մրցանակաբաշխությունը։ Ձեր աչքի առաջ հայտնի կդառնան տարվա լավագույն երգիչ երգչուհիները, արվեստագետները, մշակույթի ներկայացուցիչները։ Տոմսերի եւ տեղեկությունների համար զանգահարեք 818-913-2299 եւ 818-265-0506 հեռախոսահամարներով։ Հարգանքներով King Culture Production։